Սիրելի տատիկ, քո մահից հետո աշխարհն ասես շուռ եկավ։ Ես մնացի մենակ։ Առանց քո խորհուրդների, առանց քո սիրո։ Ես ավարտել եմ երաժշտական դպրոցը, արդեն շատ լավ դաշնամուր եմ նվագում։ Հիշում ես, դու միշտ դրա մասին էիր երազում։ Դու մահացար ու ես չհասցրեցի քեզ ասեմ, որ քեզ շատ եմ սիրում։ Ու կարոտում եմ։